Բարև ձեզ հարգելի հետևորդներ, շարունակում ենք տարածաշրջանային վերլուծական ծրագրի հերթական հաղորդումը։ Մինչև ծրագրին անցնելը կխնդրեմ ձեզ բաժանորդագրվեք մեր YouTube կանալիքին, որպեսզի ստանաք ավելի որակյալ և ավելի արագ տեղեկատվություն։ Այսօր մենք կզրուցենք Հայաստանի սահմանում տեղի ունեցած դեպքերի մասին և կզրուցենք Ռուսաստանի հերթական շանտաժների, սաբոտաժների և պատերազմների մասին այլ երկրների սահմանների վրա։ Նախ ասեմ, որ գիշերվանից մինչև այժմ չի դադարել Վարդենիսի շրջանից և դիմացի Քարավաճարի շրջան, որը օկուպացվել է, բռնազավթվել է Ադրբեջանի կողմից փոխհրաձգությունը, ըստ հայկական որոշ տվյալների 4 զոհ ունեն ադրբեջանցիք, չնայած Ադրբեջանը հերքում է դա, բայց փոխհրաձգությունը շարունակվում է։ Ինչով է սա պայմանավորված? Սա պայմանավորված է, ինձ թվում է, նրանով, որ Արցախում նետված ռումբը դա նախատիպներ, որ հայերը պետք է իրենց խոսքը ասեն։ Իհարկե, առանց ռուսի թողտվության ոչինչ չի կարող լինել, սա արդեն փաստ է։ Ինչու՞, քանի որ երևի թուրքերը արդեն չափն անցել են ինչ որ հարցում ռուսների հանդեպ։ Միգուցե, հիմա կբացատրեմ ինչու՞, ռուսները փորձում են այսպիսի փոքր բաներով տեղը ցույց տալ։ Հիմա ասեմ, ինչ է կատարվել։ Նախ թուրքական ժողովը, որ կատարվեց թուրքական երկրների, Էրդողանը Թուրքիայում արդեն արփեցած իր եսիմինչ միջազգային հզորությունից հայտարարեց, թե իբր ստեղծվել է Թուրքիայի միացյալ նահանգներ, որի մեջ մտնելու են ոչ միայն թուրքալեզու պետությունները, այլև դրոշներն է տպել թուրքալեզու ազգերը, Ռուսաստանի կեսը, Իրանի կեսը, Չինաստանի կեսը, մի խոսքով այսպես Ղրիմը, պատկերացնում եք Ղրիմը, և այլն, ամբողջը նատպել է և հիացած է։ Իսկ ըստ որոշ վերլուծաբաններ սա նշում են, որ սա ուղղակի PR-ը, որ Էրդողան իրեն պահի, իսկ համենայն դեպս նրա կատարած քայլը իրոք անհանգստացնող է ոչ միայն մեր համար, այլև նաև ամբողջ աշխարհի համար։ Իմիջիայլոց այս խաղի մեջ ձևականորեն մասնակցող Կիրգիզյան առաջինը ինքն է դեմ դուրս գալիս որոշ հարցերի, քանի որ Կիրգիզյան թուրքական խորհրդից վնասից բացակայություն չի ստանում, բացատրեմ ինչու՝ ամենափոքր երկինն է, որի տնտեսության արդեն 45-50%-ը, եթե ոչ 60-65%-ը, ուղիղ կախված է Չինաստանից, և երկրորդը Ղազախստանը փոխանակի իբր թուրքական ազգ օգնի նրան, լրիվ սահմանները փակել են, ինչը և ռազմական ընդհարումի կարող է առաջացնել, քանի որ կիրգիզական տանկերը, ռազմական մեքենաները եկել են սահմանին, որպեսզի տեսնեն, ինչու է այսպես կատարվում։ Սա իրական տվյալն էր։ Հիմա անցնենք ամենաթեժ կետին, այսօր բացի Հայաստանից, դա Բելոռուսի և Լիտվայի սահման, Լիտվայի և Լեհաստանի սահման, որտեղից ցանկանում են ռուսները ամեն գնով միգրանտներ ուղարկել Եվրոպա, թուրքերը, ռուսները և բելառուսները իրար հետ, որ ընթացքում 3 մահացել է 1 լեզվով։ Ինչխոս սա շատ վտանգավոր բան է ՆԱՏՕ-ի անդամ զինվորի մահը, որը արդեն շատ մեծ քանակությամբ զորքեր և սկսում են բացի Ռուսաստանի հանդեպ կրկին պատժամիջոցներ, կրկին նոր սանկցիաներ, կրկին ծովային հիմա ճանապարհների փակում և այլն շատ բաներ է լինելու Ռուսաստանի հանդեպ։ Հատկապես Անգլիան հայտարարեց, որ նա կրկին անգամ դատապարտում է և փորձելու է փակել արդեն նավային ճանապարհը։ Իսկ բոլորս գիտենք, որ Ռուսաստանի պիծերի ծովափը նրա շատ-շատ փոքր է, և նա նավով դուրս գալու շատ չնչին ճանապարհ ունի դեպի Բալտիկ ծովով աշխարհ։ Իսկ հարավում Թուրքիայով է դուրս գալու, դա իր բարեկամն է, իսկ մնացած մասերից նրան կարող են փակել։ Չնայած որ Թուրքիայով դուրս գալուց բացի հունական կղզիները վերահսկում են ամբողջ այդ ճանապարհը, հունական կղզիների կողքով անցնելուց պետք է վճարվի, սա միամիտ կլինի ասել։ Շարունակելով փաստը, ասեմ մեկ հետաքրքիր բան. Ռուսաստանի ներքին իրավիճակում անընդհատ մտածում են ժողովրդին, ռուս ժողովրդին ահաբեկելու միջոցներ, որպեսզի ռուս ժողովուրդը կարողանա ինչ-որ զբաղված լինի ինչ-որ բանով, չնկատի երկրի ծայրաստիճան պատվիճակը։ Ռուսաստանում այսօր եմ տեսել, շատ հետաքրքիր է, միգուցե բավական ժամանակ կա, խանութներից երիտասարդները հիմնականում դա տենդենց է դառել, խանութներից գողանում են ապրանք, և դա ես գնով վաճառում են ինտերնետով նույնիսկ անվճար առաքումով։ Տեսեք, ըստ Ռուսաստանի օրենքի մինչև 1000 ռուբլի գողացված ապրանքը ուղղակի տուգանքի է ենթարկվում, իսկ 1000-ից ավելը արդեն քրեական գործ։ Մարդիկ գողանում են մի շիշ օղի, մի հատ փոքր սանա, կամ ամեն անգամ մտնելուց մեկ հատ շոկոլադ, և ինտերնետով ես գնով վաճառում են առաքումն էլ անվճար։ Սա պետությունը մի ամտություն կլինի ասել, որ չէր կարող վերահսկել, չհաշված, որ Ռուսաստանում, ամբողջ Ռուսաստանում, բոլոր քաղաքներում, պատզեսներում խփված է նարկոտիկի թմրադեղերի վաճառքը,
ինչքանով կարող են վերել առաքման վճար, բոլոր պատճեսներով խփված է կարող եք ներել, եթե ինչ չեք հավատում, նայել YouTube-ում հազարներով կա այդպիսի նյութեր։ Մի խոսքով, ամեն ինչով մտածում են ժողովրդին առանցանել ծանր վիճակի շեղեն, որպիսի Պուտինեն իրենց վարչակազմի ռեժիմ գործանեն։ Ես չեմ ուզում այսօր մեղադրել Սատանովսկուն, բացատրեմ ինչի, տեսեք ինչի համար, որովհետև նա հանդիսանում է լրիվ ռուսական շպիոն։ Նրա ցանկացած խոսքը ես այն մյուսին գունագեղին չեմ անդրադառնա, նրա խոսքը շպիոնական խոսք է։ Եվ ես ուզում եմ ասել, որ դեռ մենք չգիտենք Հայաստանում ինչ են սրանք մշակել։ Դրա համար կսպասենք, հետո կանդրադառնում սրա խոսքին։ Չնայած որ նա փորձել էր ասել, թե իբր հայ տերորիստ է պետք է հանձնել Ադրբեջանին։ Դրանից մի 10 օր առաջ նա ասում էր Ադրբեջանը գենոցիդ են անում, Արցախ անկախ է հանձնել։ Հասկացաք, այս մարդը վերածվեց Ժիրինովսկու։ Սպասենք, տեսնենք սրա վերջնական խոսքը ինչ է, որ 10 օրը 1-5 անգամ կարծիք է փոխվում։ Այսինքն հիմար մարդկանց անդրադառնալ չի կարելի։ Օրինակ ես Բաղդասարովին անդրադարձա, որտեղ նա միշտ մի գիծ է խոսում եւ հայ է։ Իսկ Սատանովսկի մյուսը մեզ չի հետաքրում։ Ինչ է, պետք է ամբողջ ռուսական քաղաքական փորձագետներին, որոնք սրաներ աստրուկն են, անդրադառնա։ Իհարկե ոչ, նա հիմար մարդը թող ապրի իր համար։ Նա վաղուց իրեն սպառել է, ասեմ ձեզ։ Չնայած ես նրա այդ հանդիպել եմ 2014 թվականին, երկու օր համարյա բավական խելացի զրույց ենք ունեցել, իրոք ինքը խելացի մարդ է, բայց ես Արցախի պատերազմից հետո նա ապացուցեց, որ նա էլ է վերածվել այժմ ինչ-որ շախմատային պեշկայի, նույնիսկ պարտված պեշկայի, որ վերստում ուտում են, արդեն գցում են միկո։ Անցնենք այս փաստը, որովհետև դեռ սամաններին դեպքեր է կատարվում, հետո կանադառնամ ընդհանուր ինչ է սա։ Հետաքրքիր մի բան էր տեղի ունենում Բուլղարիայի նախագահական ընտրություններին, առաջին անգամ առաջադրվել էր թուրքական փոքրամասնության կողմից նախագահ։ Իհարկե, որը չանցավ չերել անցնելու, նա իր կարճխելքով, որ բնակչության 10%-ը Թուրքիան, Բուլղարիայի ուզում էր ներկայանալ այդ 10%-ի կողմից եւ 5% բուլղարացի mass-ի կողմից եւ փորձեց պաշտպանել այդ 5%-ի ծայն ունեցող բուլղարացուն, ինչի տեսեք, որ ինքը լինի 15%, առաջնահերթության արդյունքում նա գոնե անցնի երկրորդ փուլ եւ այսպես էլ չստացվեց։ Նա ոչ միայն իր 10%-ը չհավաքեց այս թուրքը, նաև ընդհանրապես այն 5%-ի հազիվ այն մարդը մյուսում հետ, որ նա միացել էր, հազիվ նա 5% հավաքեց, սա զրո։ Եվ հիմա անկել է ոտ ու ձեր, որ պաշտպանի բուլղարական ինչ-որ մի ղեկավարի, որ իրեն ընդհանրապես չվտարեն, հասկանում եք, սա էլ մի շնության ձև թուրքական հերթական։ Շարունակելով փաստը, ասեմ, որ ռուսները հայտարարել են, որ նրանք կկառուցեն թուրքական նոր գործանիշները, ռմբակոծիչ ինքնաթիռները եւ ռազմական նրանց փոխհամագործության պայմանագիրը աշխարհի լավագույններից մեկն է Ռուսաստանի համար։ Սա էլ է պարզ, եւ ես ուզում եմ կրկին անգամ անդրադառնալ այն մարդկանց, որ ժողովուրդ ջան, որ ասում եք առանց Ռուսաստան Հայաստան գոյություն չունի, ես ձեզ ով եք մտածում։ Հա, ես ձեզ ով եք մտածում, որ առանց այս կարգի Ռուսաստան Հայաստան գոյություն չունի։ Եթե մտածում եք, ինչ եք Հայաստան ապրում, դուք հենց եք գնացեք ռուսների մոտ ապրեք, տեսնեմ լավ է։ Ես կարող եմ ձեզ ցույց տալ, դա գաղտնիք չէ, հանրեք վիճակագրական տվյալները Ռուսաստանի քաղաքների մարդասպանության քանակով։ Ուրեմն չզարմանաք ասեմ, երբ որ ասում եմ Բրազիլիա եւ Մեքսիկա, բոլորս մտածում ենք նարկոմաններ, մարդասպաններ, չէ՞, մարդու առևտուր։ Ռուսաստանի դիմացի 8 քաղաքները ավելի շատ մարդասպանություն ու մարդու առևտուր են արել, քան ամբողջ Բրազիլիան եւ Մեքսիկան միասին վերցրած։ Սա էլ որպես հիշեցում։ Ասեմ ձեզ, Չելյաբինսկից սկսած, բոլորը ավելի շատ մարդասպանություն եւ մարդու առևտուր են արել, քան Բրազիլիան եւ Մեքսիկան միասին վերցրած։ Սա որ հիշեք, ակաշնդի դոկումենտ։ Ներողություն։ Շարունակելով փաստը, ուզում եմ մեկ այլ բան եմ հետաքրքիր անդրադառնալ, որ Պուտինը փորձում է վերջին քարտերը եւ փորձում է Եվրոպային, հիմնականում Լեհաստանին, անդրադառնալ հրեաների եղեռն, իբր արխիվները կբացի ցույց տա, որ հրեաների եղեռն արել են լեհերը։ Ուրեմն սա մի ծիծաղելի բան է, քանի որ Պուտին ինքը լինելով հրեա եւ իրեն հրեական այդ Սալավյով, Մալավյով, Սատանովսկի, Սևշուն, Մենդել, Մեդվեդև, բոլորը գուսման, մուսման հրեաները իբր թե նրան պաշտպանում են, սա նրա վերջին խաղակարդն է, որ տեսնելով արդեն երկրի մեջ ոչինչ չի կարողանում անել, այս խաղակարդն է ցույց տալիս։ Եվ եթե նա բաց է ախիրներ, որ հանգարց իրեն թղթերի ստատուս կա, իսկ ինքը ինչ է պատասխանում, երբ որ Ուկրաինայում սովետական կագեբի աշխատողները Ստալինի իրամանով հակվում էին ֆաշիստական Գերմանիայի շորեր եւ սկսում էին մասսական սպանել ուկրաինացիներին, որից հետո այնտեղ բերում եւ բնակեցնում էին ռուսներին։ Այս հարցին ինչպես է պատասխանելու։ Կամ ինչպես եղավ, որ Թամանյան դիվիզիային դեմ տվեցին 120 000 զինվոր Թամանթերակղզու անկյունային մասում,
Եվ դրա համար Թամանյան եղավ եւ 120.000 հայ հային համար այդ ես շատին կոտորեցին։ Ստալինը դա այդպես արեց, ներողություն, որ հատուկ հայկական ուժը քշանա։ Եվ նման շատ բաներ, ինչպես են պատասխան տալու։ Ինչպես են պատասխան տալու, որ 1941-45 թվականին Չեչնիայից այնքան չեչենեին վտարել, որ Չեչնիայի բնակչության առաջի ազգը հանդիսանում են չզարմանակ հայերը։ Այսինքն 50.000 հայ, 25.000 ռուս։ 41-ից 45 թվականին Չեչնիայից ընդհանրապես վտարվեցին չեչենները, առաջի տեղը հայերն էին։ Նույնն էլ Ինգուշիայից։ Շարունակելով այս փաստը ասեմ, որ Ռուսաստանի թողտվությամբ Ինգուշիան անում է, Չեչնիան անում է հիմա այն, ինչ որ անում է Ադրբեջանը։ Տեսեք, Ինգուշները լինելով տեղացի, աս կրկին անգամ նույնը, համարյա նրանք Ինգուշներին բարեկամ են, բայց Չեչենները մեկ այլ ուղղություն են։ Ես ինչպես նշել եմ ժամանակին, որ նրանք ունեն հայկական ուղղություն, բայց նրանց որ ասես շատ քչերը դա համաձայն են, քան որ նրանք մամետական են, չնայած նրանց գերբի վրա գրած է գալ հայի պետություն, նրանց պապենական ճանապարհը ինչպես պասկերին է, նույնպես անվանում է հայկի ճանապարհ, հայի արմենի ճանապարհ։ Բայց հիմա տեսեք, չէ՞, գնալով Ինգուշներին սկսում են նեղել։ Նախ ինչպես եղավ։ Երկար ժամանակ Ինգուշիայի սահմանները որոշված չէր 94 թվականից հետո։ Վերջապես 2010-ից հետո որոշեցին Ինգուշիայի սահմանը եւ Ինգուշային տվեցին 3600 քառակուսի կիլոմետր տարածք։ Այսինքն այսօրվա Արցախից մի փոքր մեծ, այսօրվա Արցախից։ Այսօրվա Արցախը 3170 է։ Բայց քանի որ ռուսները շատ լեկտի են եւ չեն սիրում որևէ ազգ, որը լավն է նրան օգնել, իրենց մարդասպան եւ նվիրված ստրուկի ամբողջ գործը դրեցին Կադիրովի վրա եւ որոշեցին, որ Չեչնիային, Ինգուշեցիային իբր շատ են տվել եւ Ինգուշեցիայից պոկեցին մոտավորապես 500 քառակուսի կիլոմետր եւ տվեցին Չեչնիային։ Եղավ ցույցեր, եղան կռիվներ իրար մեջ եւ այլն, ռուսները զորքը մցրեցին, հարթեցրին, ինչպես ցավոք սրտի արեցին Հայաստան Արցախ հարցում։ Տվելինք եւ լավ։ Որոշ ժամանակ այս հարցերը կանգնել էր, վերջապես իրար հետ համաձայնության էին եկել, ապրում են, դե նրանք նույն կրոնն են, համարյա նույն ազգը, լեզուն էլ համարյա նույնը։ Եվ վերջապես 3 գիշեր չեչենական կառավարական կառավարության հրամանով տրակտորները փոխում են գետի հունը դեպի Ինգուշեցիա։ Այսինքն ինչ է կատարում։ Պատկերացեք, եթե գետի հունը մեծացնում են եւ փոխում են դեպի Ինգուշեցիա, դա նշանակում է գետի ամբողջ երկայնքով ցամաքային տարածք ընկնում է Չեչնիայի մեջ, Ինգուշեցիայի տարածքը փոքրանում է։ Դեռ հայտի չէ, թե քանի տասնյակ հեկտար կամ քանի կիլոմետր են դարը, բայց Չեչենը, Ինգուշները դուրս են եկել ցույցի եւ այլն, ֆիքսել են դա կառավարությունը, բայց ինչպես ռուսի ձեռքի տակ են, ցավոք սրտի, ինչպես մեր դավաճան Նիկոլն ասում, դրել են քաղաքնաժողովը կորոշվի։ Իսկ ես չեմ կասկածում, որ սա նաև կարող է լինել հերթական անգամ Ինգուշացին նեղելով։ Չնայած այստեղից կարող է սկսել եւս մեկ Կովկասյան պատերազմ, քանի որ ռուսները չեն տիրապետում իրավիճակին, եթե առաջի պատերազմի ժամանակ բնակչության 30%-ը ռուս էին, հիմա Ինգուշյան համարվում է ամենամիատար հանրապետությունը եւ ռուսների թիվը փոքր է, քան 1%, 560.000 բնակիչ ունի, համարյա բոլորը Ինգուշ, մի քանի հազարը չեջեն։ Շառնակելով փաստը ասեմ, որ քանի որ Դաղստանը թուրքերը համար մեկ ներառել են իրենց կազմի մեջ, ինչպես Դերբենդը համարում են պրոթուրքական երկիր, Ադրբեջանի դեսպան Բյուլբյուլօղլուն եւ մյուսներին, ահա հատուկ նշանակության առաքելությամբ ուղարկել են Դերբենդ։ Դե ինչ է ստացվելու սրանից, ինչպես դաղստանցիները կարծագանքեն, ես չեմ կարծում, որ դաղստանցիները այնքան ուրախ են արձագանքելու, որովհետև դեպքեր շատ կա, որ հենց դաղստանցիկ, հատկապես տեղացի ժողովուրդը ծեծել եւ վտարել են ադրբեջանցիներին։ Այս ամբողջը կատարվում է այն ֆոնի վրա, որ Թուրքիան փորձում է իր նահանգները իբր թե միացնել իրար, բայց քանի որ նրա մոտ ավելի վիճակը ծանր է լինում, ես ձեզ ազնվությամբ եմ ասում, որտեղ Թուրքիան այսօր հայտարարված Սիրիայի պատերազմը, որ կսկսվի, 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 այդպես էլ չսկսվեց, գիտեք ինչու, որտեղ շատ բան է, նա չի կարողանում իրականացնել, բացատրեմ ինչու, հասկանալով, որ թուրքերը արդեն բաց են խաղում, որ ուզում են աշխարհը իրենցով անեն, վերջապես այսպիսի բան չէր եղել վերջին 30-40 տարվա մեջ։ Սաուդյան Արաբիան եւ Իրանը հանդիպել են իրար հետ եւ համաձայնվել են իրար մոտ դեսպան բացել։ Իսկ Սաուդյան Արաբիան եւ Իրանը ոխերին իրար ճշնամիրել են։ Այսինքն, երբ որ Թուրքիան հայտարարեց, թե վերականգնում է Օսմանյան կայսրությունը, այսինքն Իրանի հյուսիսնել է իրեն վերցում չհաշված արաբական թերակղզին արաբական աշխարհը, արաբներն էլ հասկացան, մտածեցին, որ չէ, այսպես չի լինի, թուրքերը վաղտե շուտ բոլորիս ստելու են։ Դրա համար փորձեցին Իրանի հետ, Իրանն էլ փորձեց արաբների հետ ինչ-որ զիջումներ գնալ եւ միանալ։
Ինչու՞մն է սրանից լավը, մեր թշնամը թշնամի, մեր բարեկամն է հարգելու մեզ, ես այսպես եմ գտնում։ Ես այսպես եմ գտնում, մեր թշնամը թշնամի, մեր բարեկամն է։ Ինչ կստացվի ինչպես սականին, կիրևա ժամանակի ընթացքում։ Այսօր այսքանը, մաղթում եմ ձեզ լավ օր, ստեսություն ձեզ, միշտ շնորհանդ եմ։